Անցյալ տարվա Drag Racing-ի առաջնության 5 փուլերի հետևանքով մենք այնպես էինք սովորել մրցողների ելույթներին, որ կարող էինք կանխագուշակել համարյա բոլոր մեկնարկների ավարտը։ Այսօր վիճակն այլ է. Մի կողմից նոր մրցարշավորդները, մյուս կողմից հների նոր մեքենաները։ Մեզ անսպասելի ելքեր են սպասում։ Մրցության հաճույքը ավտոդրայվի հանդիսատեսին արդեն ծանոթ կանոնների թվարկումով չփչացնելու համար ընդուպ մոտենանք մրցության մեկնարկին։ Ադաս, մրցող առաջին զույգ Վիգեն Արուշանյան ՎԱԶ-2108-ով ընդդեմ ՎԱԶ-2107-ով հանդես եկող Սերգեյ Արջևանիձեի։ Ահա, մեկնարկ։ Առայժմ մրցում են մինչև 2000 սանտիմետր խորանարդ աշխատանքային ծավալով շարժիչներով մեքենաները, այնպես որ շեշտակի արագացումը դեռ այնքան էլ տեսանելի չէ։ Վերջնագիծը առաջինը հատում է Արջևանիձեն։ Երկրորդ մեկնարկ։ Վահե Բեջանյան ՎԱԶ-2105-ով ընդդեմ Հարություն Հախվերդյանի և նրա Toyota Altenza-ի։ Երկու անծանոթ անուն ազգանուն։ Մինչ մենք գուշակում ենք, թե ով կլինի առաջինը, Հարությունի ղեկավարած Altenza-ն հատում է վերջնագիծը։ Հաջորդ մրցազույգը Արջևանիձեն ու Արուշանյանն են։ Ըստ մրցության կանոնների ամեն զույգ պետք է ելույթ ունենա երկու, իսկ անհրաժեշտության դեպքում նաև 3 անգամ։ Բայց երրորդ մեկնարկի անհրաժեշտությունը չի ծագում։ Արջևանիձեն արդեն հաջորդ փուլում է։ Հերթական մրցողները՝ Ասատու Շադանյան և Honda Civic, ընդդեմ Էդգար Վարդանյանի BMW 320 մեքենայով։ Սպորտի ծարավը հաղթելու։ Ասատու Շադանյանը անցյալ տարվա Drag Racing-ի առաջնության ADAS-ի հաղթողն է, ու չեն կարծում, թե այս տարի կզիջի։ Նրա Civic-ը առաջինն է հատում վերջնագիծը։ Մեկնարկից շարժվող հաջորդ զույգը երկրորդ մեկնարկում է։ Վահե Բեջանյան Հարություն Հախվերդյան հակամարտությունն ավարտվում է Հարությունի հաղթանակով։ Հաջորդ թարմ զույգը։ Վահե Գևորգյան Honda CRX և Նորայր Գեոնջյան ՎԱԶ-2108։ Այս մրցազույգի առաջին ելույթն ավարտվում է Վահեի հաղթանակով։ Էդգար Վարդանյանն ընդդեմ Ասատու Շադանյանի հակամարտությունն է ընթացքի մեջ։ Շադանյանի Civic-ը շարունակում է հաղթարշավը դեպի երկրորդ փուլ։ Նոր մրցազույգ։ Արկադի Զաքարյան Volkswagen Golf-ով ընդդեմ Արթուր Հարությունյանի Honda Civic Type R-ի։ Մենք Honda Civic Type R հաճելի, բայց երկար անունը դեռ պիտի կրկնենք, որովհետև Արթուրը առաջինն է հատում վերջնագիծը։ Նորայր Գեոնջյանի և Վահե Գևորգյանի երկրորդ ելույթն է։ Մրցության հաջորդ փուլ անցնում է Վահե Գևորգյանը։ Իսկ հիմա երկրորդ մեկնարկով մրցում են Արկադի Զաքարյանն ու Արթուր Հարությունյանը։ Հաջող մեկնարկ և Արթուրը մեկ քայլ մոտենում է հաղթանակին։ Նոր մրցազույգ է մեկնարկի մոտ։ Արա Վարդկեսյան BMW 318 և Լորիս Մաթևոսյան Opel Vectra։
հին մրցարշավորդ Արայի համար օրը բարենպաստ չէ։ Լորիսը առաջինն է հատում վերջնագիծը։ Հաջորդ զույգի կազմում Opel Astra-ով Աղասի Էլբակյանն ու BMW 320-ով Էդգար Գասպարյանն են։ Առաջին ելույթի հաղթանակը Էդգարինն է։ Արա Վարդգեսյանն ու Լորիս Մաթևոսյանը հանդես են գալիս երկրորդ մեկնարկով։ Արան պարտվում է, բայց դեռ մեկ այլ մեքենա կվարի D10-ում։ A10-ում դեռ ելույթ չունեցած վերջին մրցազույգը՝ Մարտիրոս Ռաֆայելյան Nissan 100 NX-ով և Քրիստինա Գասպարյան Lada Kalina-ով։ Քրիստինան մրցության մասնակից երկու կին վարորդներից մեկն է, բայց եթե տրանսպորտում կանանց զիջում են, ապա տրանսպորտային միջոցով ոչ մի զիջում։ Մարտիրոսն է առաջին ելույթի հաղթողը։ Իրենց երկրորդ մեկնարկն են իրականացնում Էդգար Գասպարյանն ու Աղասի Էլբակյանը։ BMW 320-ը երկրորդ անգամ է առավելություն ցուցադրում։ Էդգարը հաջորդ փուլում է։ Եվս մի մեկնարկ Nissan 100 NX-ի և Lada Kalina-ի համար։ Այս անգամ առավելությունը Քրիստինայի կողմն է։ Հաջորդ փուլ անցնում է Քրիստինա Գասպարյանը։ Մինչ նրանց մեքենաների շարժիչները կհովանան, պայքարը շարունակվում է երրորդ փուլ անցնելու համար։ Վահե Գևորգյան և Honda CRX-ն ընդդեմ Ասատուր Շադանյանի ու նրա Honda Civic-ի։ Շադանյանը հաստատում պահպանում է ֆավորիտի իր դիրքերը։ Վերջնագիծը նրանն է։ Իրար են հանդիպել Սերգեյ Արջևանիձեի ՎԱԶ-2107-ն ու Հարություն Հախվերդյանի Toyota Altenza-ն։ Զրոյոթ համարի տակ հանդես եկող ՎԱԶ-2107-ը այսօր դեռ պարտություն չի տեսել։ Վահե Գևորգյանի և Ասատուր Շադանյանի երկրորդ մրցելույթն է։ Արդյունքում Շադանյանը հանգրվանում է երրորդ փուլում։ Երկրորդ փուլ դուրս եկած հաջորդ զույգը՝ Արտուր Հարությունյանի Honda Civic-ն ընդդեմ Լորիս Մաթևոսյանի Opel Vectra-ի։ Մեկ հաղթանակ Արտուրի հաշվին։ A10-ի մրցակիցներն արդեն ձեզ ծանոթ են։ Քրիստինա Գասպարյան, Lada Kalina և Էդգար Գասպարյան ու BMW 320։ Քրիստինան զիջում է, կամ գուցե առաջին փուլի պատմությունը կրկնվի։ Սերգեյ Արջևանիձեն ու Հարություն Հախվերդյանն են շարունակում պայքարը։ Արջևանիձեի երկրորդ վստահ ելույթը նրան տանում է հաջորդ փուլ։
Երկրորդ մրցելույթով հանդես են գալիս նաև Լորիս Մաթևոսյանն ու Արթուր Հարությունյանը։ Երկրորդ դրական ելքը և Արթուրն էլ է անցնում հաջորդ փուլ։ Եվ երկրորդ փուլի վերջին մեկնարկը, Քրիստինա Գասպարյանն ընդդեմ Էդգար Գասպարյանի։ Ի ուրախություն Էդգարի պատմությունը չի կրկնվում։ Էդգարն է BMW 320-ով անցնում երրորդ փուլ։ Երրորդ փուլի մեկնարկները սկսվում են Ասատուր Շադանյանի Honda Civic-ի ու Սերգեյ Արջևանի ձեի ՎԱԶ 2107-ի պայքարով։ Շադանյանը շարունակում է հաղթել, կամաց-կամաց մոտենալով պատվո պատվանդանի առաջին տեղին։ Բայց դեռ շուտ է կանխագուշակություններ անելու համար, որովհետև երրորդ փուլը դեռ ընթացքի մեջ է։ Արթուր Հարությունյանի Honda Civic-ը հանդիպել է Էդգար Գասպարյանի BMW 320-ի հետ։ Արթուրը նոր հաղթանակ է գրանցում իր օգտին։ Արջևանիձեի ու Շադանյանի պայքարը շարունակվում է ու եզրափակվում Շադանյանի Civic-ի հաղթանակով։ Շարունակվում է նաև Արթուրի ու Էդգարի պայքարը։ Շարժիչներն այլևս չեն հասցնում հովանալ, իսկ մրցաշավորդները շունչ քաշել։ Մենք էլ շունչներս պահած նայում ենք ու… Արթուր Հարությունյանը առաջինն է հասնում վերջնագծին։ Եվ վերջապես ադասի առաջին տեղի համար պայքարի մեջ են մտնում Ասատուր Շադանյանի Honda Civic-ն ու Արթուր Հարությունյանի, գուշակեք ինչ մեքենան։ Իհարկե Honda Civic-ը։ Առաջին մեկնարկում հաղթում է Honda Civic-ը։ Դրամաբանորեն երկրորդ մեկնարկում էլ պիտի Civic-ը հաղթի։ Բայց մինչ այդ երրորդ տեղն են փորձում գրավել Էդգար Գասպարյանն ու Սերգեյ Արջևանիձեն։ Առաջին ելույթը Արջևանիձեի օգտին է։ Վերադառնում ենք Civic-ների պայքարին։ Չէինք մենք Շադանյանին ֆավորիտ անվանում։ Երկու մեկնարկներում էլ հաղթողը հենց նրա Honda Civic-ն էր։ Ահա և ադասի վերջին ելույթը, Արջևանիձեն ընդդեմ Գասպարյանի երրորդ տեղի համար։ Այդ տեղը գրավում է Արջևանիձեն։ Բեդաս շարժիչների աշխատանքային ծավալը գնալով աճում է։ Աճում է նաև շարժման արագությունն ու մրցության տեսարժանությունը։ Առաջին զույգ, Արման Աղասյանի Volkswagen Golf-ը ընդդեմ Վաղարշակ Սարգսյանի BMW 325-ի։ Ցանկությունը մասնակցելու, փորձելու և մեքենայի հնարավորությունները։ Կերևա մենանք եզրագծին։ Առաջ։ BMW-ն առաջինն է հատում վերջնագիծը։
Երկրորդ զույգ. Գուրգեն Բաբայանի BMW 325-ն ընդդեմ Հովանես Հովանիսյանի Opel Vectra-ի. Գուրգենի մեքենայի B դասային արագությունը բավական տպավորիչ է, ու վերջնագիծն էլ հենց նա է առաջին հատում։ Բեդասում պայքարը շարունակվում է, հանդիպել են Էդգար Եղոյանի BMW 325-ն ու Վահե Բադալյանի BMW 325-ը։ Հիմա կմտածեք, թե ասելու ենք հաղթելու է BMW 325-ը։ Բա ինչ ասենք, Էդգար Եղոյանն է առաջինը հատում վերջնագիծը։ Մրցող հաջորդ զույգը, Արկադի Մարտիրոսյանի E-դասի Mercedes-Benz-ն ընդդեմ Մանուկ Մանուկյանի BMW 328-ի։ Ուզով ենք, որ հաճախակի մասնակցության շնորհիվ մենք շուտով կճանաչենք բոլոր նոր մրցաշավորդներին, անկախ նրանից, թե ով կհաղթի։ Այս անգամ հաղթում է Մանուկ Մանուկյանը։ Մրցող առաջին զույգի երկրորդ ելույթն է, Վաղարշակ Սարգսյանն ընդդեմ Արման Աղասյանի։ Վաղարշակը երկրորդ ընթացքով հաստատում է իր առավելությունն ու անցնում հաջորդ փուլ։ Երկրորդ անգամ են մրցում նաև Գուրգեն Բաբայանն ու Հովանես Հովանիսյանը։ Գուրգեն Բաբայանը անցնում է հաջորդ փուլ։ Մեկնարկի գծից շարժվում են Վահե Բադալյանն ու Էդգար Եղոյանը, նրանց երկրորդ ընթացքն է։ Այս մեկնարկում նրանց հաշիվը հավասարվում է։ Հաջորդ զույգի կազմում Արկադի Մարտիրոսյանն ու Մանուկ Մանուկյանն են։ Նրանք նույնպես երկրորդ անգամ են ուժերը փորձում։ Մանուկ Մանուկյանն իր BMW 328-ով անցնում է հաջորդ փուլ։ Նոր մրցազույգ Բեդասում, Մարվան Զեյթունը BMW 316, իրականում 329-ով, ընդդեմ Վարազ Դատակոպյանի Ակուրա RSX-ի։ Ինձ բերեց տեղ մրցակցության այդ ոգին, որ առաջի երկրորդ տեղ գրավեմ, ամեն ինչ կանեմ, որ առաջի տեղ գրավեմ։ Վարազ Դատակոպյանի մրցարշավային փորձի դեմ աշխատում է Մարվան Զեյթունի մեքենայի հզորությունը։ Եվ B-դասի դեռ ելույթ չունեցած միակ զույգը, Վահե Մարտիրոսյանի Hyundai Tucson-ին ընդդեմ Արամայիս Կիրակոսյանի BMW 328-ի։ Վերջնագիծն առաջինը Արամայիսին է դիմավորում։ Վահե Բադալյանի ու Էդգար Եղոյանի պայքարը շարունակվում է։ Սերը մեքենաների նկատմամբ։ Ես իմ աճույքի համար եմ քշում։ Երրորդ մեկնարկում Էդգարը սանձում է հաջողությունն ու ստանում բարդ պայքարի դափնիները։ B-դասի առաջին փուլի հաղթողներից երկուսն են հանդիպում, Վաղարշակ Սարգսյանի BMW 325-ը փորձելու է հաղթել Գուրգեն Բաբայանի BMW 325-ին։ Մեքենաները փոխվում են շարժիչների հրունդյունով օդը ցնցելով։ Մեկնարկն առաջինը հաղթարում է Գուրգեն Բաբայանը, իսկ առաջին փուլում հաշիվը չպարզած երկու զույգ է մնացել, նախ Մարվան Զեյթունն ու Վարո Հակոբյանը։
BMW 316 կոմպակտի հզորության առավելությունն անվիճելի է։ Մարվանը, իսկ ընկերների համար ուղակի նիշան, անցնում է հաջորդ փուլ։ Ահա եւ երկրորդ հաշիվը չպարզած զույգը՝ Վահե Մարտիրոսյան եւ Արամայիս Կիրակոսյան։ Արդյունքն ուրախալի է Արամայիսի համար։ Նա կշարունակի պայքարը։ Առաջին փուլում հաղթած երկրորդ մրցազույգն է անվադողերը տակացնում մեկնարկում։ Էդգար Եղոյան, BMW 325 և Մանուկ Մանուկյան, BMW 328։ Մանուկը շարունակում է հաղթանակների շարքը։ Վաղարշակ Սարգսյանն ու Գուրգեն Բաբայանը երկրորդ անգամ են հանդիպում մրցուղու վրա։ Գուրգենը հետ է թողնում ևս մի մրցակցի։ Այս անգամ այսքանը։ Մրցության շարունակությունն ու նոր ու հզոր մեքենաներ կարող եք տեսնել հաջորդ շաբաթ ավտոդրայվի եթերում։